Այժմ Երևանի ստուդիայում կիրակնօրեն վերլուծականի բացառիկ հյուրն է սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանը։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք մեզ և եկաք մեր ստուդիա։ Խորհրդարանը որոշեց լուծել վերջապես այս չարչարկված խնդիրը, որի մասին դուք շատ եք խոսել և կարելի ասել առաջինը դուք եք հայտնաբերել այդ հակասությունը սահմանադրական դատարանի նախագահի ընտրության, սահմանադրական դատարանի դատավորի և անդամի միջև եղած տարբերությունները, նրանց լիազորությունների տարբերությունները, և վարչապետն էլ ձեզ է վկայակոչում, և հիմա, երբ հիմնավորում էր այս անակվի անհրաժեշտությունը, ստեղության վկայակոչում է հենց ձեր այդ մեկնաբանությունները սահմանադրական դատարանի ներկայիս կազմի վերաբերյալ։ Ազգային ժողովը մեկնարկել է այս սահմանադրական դատարանի ճգնաժամի լուծումը, սա ընդհանրապես մեկնարկն է, և ուր կհասնի, մեզ ցույց կտա ժամանակը, և ի վերջո խնդիրը, ես որքան հասկանում եմ, հասնելու է քաղաքացու քվեին, և սա շատ խորհրդանշական է, ես կասեմ նաև ինչի է խորհրդանշական։ Սահմանադրական դատարանի դատավորի և անդամի կարգավիճակների ակնհայտ տարբերությունը այն աստիճան ակնհայտ է, որ որևէ մեկին վերագրել պետք չէ, որ դա ես եմ հայտնաբերել կամ մեկ ուրիշը։ Ես լսել եմ վարչապետի ելույթում մատնանշել է ակնհայտ հակասությունները, ինչպես նաև այդ հակասություններն անտեսելու դեպքում սահմանադրության 213-րդ հոդվածի չարաշահման կամայականորեն կիրառման հնարավորությունները, և այն փաստը, որ դա փաստացի, կամայականորեն կիրառվելը։ Հիմա այստեղ խնդիրը, իմ ասած, սահմանադրական դատարանում և դրա շուրջ եղած ճգնաժամի իմ առաջարկված լուծման, այսպես ասենք, ավելի խորքային, ոչ տեխնիկական, իրավական, ավելի խորքային իմաստն այն էր, որ 213-րդ հոդվածը ոչ մի հաշվարկով չէր կարող տեղ գտնել սահմանադրության նախագծի մեջ, հետագայում լինել սահմանադրության մաս այն մեկնաբանությամբ, որը դրան տրվում է այսօր, որովհետև եթե սահմանադիրը ստեղծում մեր սահմանադրական դատարանի մի մոդել, ոչ տրամաբանություն չկար, այդ մոդելի կիրառումը հետաձգել մինչև 2037 թվականը, առավելևս հետաձգել այնպիսի պայմաններում, երբ այդ ողջ ընթացքում սահմանադրական դատարանի անդամների և սահմանադրական դատարանի դատավորների միջև ակնհայտ տարբերություններ են։ Այս պահի դրությամբ սահմանադրական դատարանում կա երկու կարգավիճակ ունեցող պաշտոնյաներ, երկու դատավորներ և սահմանադրական դատարանի 7 անդամներ։ Իմ նկարագրությունը, 213-րդ հոդվածի իմ մեկնաբանությունը բխում էր այն իրողությունից, որ սա առաջին հերթին սահմանադրի կամքին հակառակ մեկնաբանություն է, իր հետևանքային ազդեցությամբ հակասահմանադրական և բնույթով հակաբարոյական։ Ես այս մասը մի քիչ ավելի բացեմ, որովհետև կարծես թե արդեն ժամանակն է, որ շատ փակագծեր պիտի բացվեն։ Սահմանադրության փոփոխությունները 2013-ից 15 թվականները քննարկելու ողջ ընթացքում, հիշում եք, 2005 թվականի խմբագրությամբ սահմանադրությունը ամբողջությամբ փոփոխվեց, գրեթե ամբողջությամբ փոփոխվեց բովանդակային իմաստով, որոշ հատվածներ մնացին, բայց պետական կառավարման մոդելը և առասարակ կառուցվածքը փոփոխվեց, ըստ էության նոր սահմանադրություն ընդունվեց։ Բայց այս սահմանադրական փոփոխությունների ողջ ընթացքը զուգորդված էր հակաժողովրդավարական մի շարք թեզերի զարգացմամբ, մասնավորապես նախագահի ինստիտուտի վերացման նպատակը, փաստացի վերացման, ոչ նոմինալ վերացման, վերացման նպատակն այն էր, որ նախագահական ընտրությունները մշտապես Հայաստանում հարուցում են ներքաղաքական ցնցումներ, կամ չգիտեմ ինչ-որ մշակույթի պակաս կա հասարակության մեջ, ես չեմ ուզում ավելի մանալ։ Եվ այս հակաժողովրդավարական թեզերի զարգացման բերվեց, հանգեցվեց մի իրավիճակի, երբ Հայաստանում խորհրդարանական համակարգի մոդելը, NDC մոդելը ընտրվեց ներդրման, որտեղ գործադիր և օրենսդիր իշխանությունների սերտաճումը այլևս սահմանադրության ուժով անխուսափելի էր դառնում։ Այսինքն դա մեկ քաղաքական թիմի կողմից վերահսկվող իրավիճակ է։ Ես ճիշտ եմ հասկանում, պարոն Գրիգորյան, դուք ուզում եք ասել, որ պաստորին այս սահմանադրությամբ կանխվեց հետընտրական պրոցեսներում ժողովրդի, ասենք, դժգոհության արտահայտում, այսինքն բացատրում են այդպես, թե ինչու են այս սահմանադրությունը ընդունում հենց այս տարբերակով
այդ մասին եք, չէ՞ ասում։ Իրենք անվերջ գլուխ էին գովում, որ այ տեսեք այդ համանդրության արդյունքում չեղավ մի պահ կար, որ ասում էին, տեսեք, այլևս ցույցեր չեն լինում, ավելի կայուն է վիճակը, դա մասին եք ասում, թե տողատակերով քաղաքացիների պրոտեստը, որ իրականում որևէ աղյուս չուներ նախագահականություն հեկամ նախագահի ինստիտուտի, այդ պրոտեստը մշտապես եղել է ընտրակերտիկների եւ ընտրախախտումների դեմ։ Այդ պրոտեստը սահմանափակելու եւ ճնշելու նպատակով որոշվեց, որ ամբողջ քննարկումների բովանդակությունը գնում էր այն ուղղությամբ, որ պիտի նախագահի ինստիտուտը ինքնին, ընտրովի նախագահի ինստիտուտը, կիսանախագահական հանրապետությունից պետք է անցնել պարլամենտական հանրապետության, որտեղ ընտրությունները պարբերաբար տեղի են ունենալու, համապետական ընտրությունները, ընդամենը մեկ պետական մարմնի անդամների ընտրության համար եւ անհրաժեշտություն չի լինելու ինչ-որ նույն պարբերականության մեջ երկու ընտրություն անցկացնել։ Բայց դրանից բացի նաև անհատական իրավունքների եւ ազատությունների պաշտպանության հետ կապված, ես ինչի եմ ես ամենը մանրամասն ասում, անհատական իրավունքների եւ ազատությունների պաշտպանության հետ կապված որոշ իրավունքների մասով այդ իրավունքների պաշտպանության ստանդարտը էականորեն նվազեցվեց համեմատ 2005 թվականի խմբագրությամբ։ Եվ ահա այս ամենը չէր կարող չնկատված մնալ սահմանադրական դատարանի անդամների կողմից, որոնք իրենց կոչվածությամբ առաջին հերթին ժողովրդավարության եւ միաժամանակ նաեւ քաղաքացիների սահմանադրական իրավունքների եւ ազատությունների պաշտպանության հիմնական առաքելության կրողներն են, այսինքն վերջնական այն ացիանը, որը վերջնականապես վերջին մեկնաբանությունը այս հարաբերությունները կարգավորող նորմերին տվողն է։ Եվ այս ընթացքում դուք չեք տեսնի, որ որևէ սահմանադրական դատարանի անդամ, որևէ կերպ բացառությամբ սահմանադրական դատարանի անդամներից մեկի, որը անմիջականորեն ներգրավված է մասնագիտական հանձնաժողովի մեջ սահմանադրական փոփոխությունների նախագծի մշակող, որևէ մեկը որևէ կերպ արտահայտվեց այս կապակցությամբ։ Միակ հարցը, որի շուրջ ավելի շատ սահմանադրական դատարանի անդամները խոսում էին այսպես գովաբանական երանգներով, որ դատարանի անկախությունն է ավելացվում, որովհետև անկախության երաշխիքներն են ավելացվում, որովհետև օրինակ դատարանի նախագահը այլևս ընտրվելու է սահմանադրական դատարանի դատավորների կողմից, ինչը մենք տեսանք, որ այդ երաշխիքը ոչնչացավ, հենց չծնված դեռ։ Բայց 213-րդ հոդված է այս ամենի հետ մեկտեղ սահմանադրության փոփոխությունների նախագծում հայտնվելով իրականում սահմանադրական դատարանի անդամների լրության գինն էր, այսինքն ցմահ պաշտոնավարումը լրության դիմաց։ Սահմանադրության 213-րդ հոդված, ի տարբերություն սահմանադրության, ես խոսում եմ գործող սահմանադրության, ոչ նախկին, սահմանադրության 213-րդ հոդվածը, ի տարբերություն սահմանադրության 7-րդ գլխի, կարող է փոփոխության ենթարկվել նաև ազգային ժողովի կողմից, իսկ սահմանադրության 7-րդ գլուխը բացառապես եւ անհրաժեշտորեն միայն համակրի միջոցով։ Սահմանադրական դատարանի անդամների պաշտոնավարման երաշխիքը եւ պաշտոնավարման սահմանադրական հիմքը նախատեսված է սահմանադրության 213-րդ հոդվածը։ Եվ ուրեմն սահմանադրական դատարանի անդամներից ոչ մեկին չանհանգստացրեց այն հանգամանքը, որ իրենց պաշտոնավարման հիմքը նախատեսվում է 213 հոդվածով, մի հոդվածով, որը կարող է քաղաքական մեծամասնության կամքով ցանկացած պահի փոփոխվել։ Եվ այս հանգամանքը շատ կարևոր է գիտակցելու համար, որ 7-րդ գլխում նրանց պաշտոնավարման հիմքը զետեղելու դեպքում նրանց պաշտոնավարումը սահմանափակվելու էր 12 տարով, այսինքն շատ ավելի երկար ժամկետ պաշտոնավարելու դիմաց, նախատեսվել էր նրանց տրամադրել ավելի ցածր պաշտպանություն ունեցող սահմանադրական նորմով հնարավորություն համեմատ 2015 թվականի սահմանադրությամբ ընտրվող դատավորներին, փոխարենը ընտրվող դատավորները 12 տարի սահմանափակում։ Եվ հարցը, որ ես կբարձրացնեմ հիմա, եւ իշխանության ճյուղերի համար, եւ Հայաստանի քաղաքացիների համար, հետեւյալն է. երբ մենք խոսում ենք սահմանադրական դատարանի անդամների մասին, մենք խոսում ենք պաշտոնյաների այն խմբի մասին, որը ոչ մի կարևորություն չի տվել այն հանգամանքին, որ իրենց լիազորությունների իրականացման սահմանադրական հիմքը
կարող էր փոփոխվել քաղաքական մեծամասնության կամքով։ Այդ դեպքում ոչ մի Վենետիկի հանձնաժողով նրանց չէր փրկել, որովհետև նախորդ իշխանությունները, եթե դուք հիշում եք, շատ արհեստավարժորեն էին Վենետիկի հանձնաժողովի հետ, և երբեք որևէ մտադրություն, որ նրանք ունեին իրականացնելու համար, այդ մտադրությունների իրականացման համար Վենետիկի հանձնաժողով Հայաստանում չէր հայտնվի, եթե նրանք նախապես չիմանային, ինչպիսին է լինելու նրանց եզրակացությունը, եթե եզրակացությունը դրական չէր, նրանք երբեք չէին հրավիրվի այդ եզրակացությունը տալ։ Բայց ուրեմն սահմանադրական դատարանի անդամները իրենց պաշտոնավարման երաշխիքը կապել էին քաղաքական մեծամասնության կամքի հետ, եթե որևէ մեկը դրա հետ կապված որևէ բան չի ասել։ Եվ երբ որ մենք խոսում ենք սահմանադրական դատարանի մասին, այդ ճգնաժամի արդեն այս խորության մասին, ես շատ հստակ կարող եմ արտահայտել, եթե սահմանադրական դատարանի անդամները անդամներին չէր անհանգստացնում իրենց պաշտպանում, իրենց սահմանադրական լիազորությունների սահմանադրական հիմքի պաշտպանությունը, նրանք իրենց հետագա պաշտոնավարումը պիտի կապեին մեկ քաղաքական ուժի հետ, այն քաղաքական ուժի հետ, ով իրենց խոստացել էր այդ լիազորությունների իրականացումը ծմա։ Եվ դուք մոտավորապես պատկերացնում եք, սա ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Սա փոխադարձ, ես կասեի, մանրածախ առևտրի շատ պարզ դրսևորում է։ Ես չեմ ասում անհրաժեշտաբար, որ մարդիկ մտել են այդ առևտրի մեջ, բայց տեղի ունեցածի խորքային վերլուծությունը ամբողջությամբ ցույց է տալիս, որ 2013-րդ հոդվածը այս հակասահմանադրական և հակաբարոյական առևտրի արդյունք է։ Այն ինչես էի առաջարկում իմ այս խնդրի լուծման տարբերակներից մեկով, քաղաքական իշխանության կողմից չճանաչելն է այդ առևտրի, այդ գործարքի հետևանքները։ Քաղաքական իշխանությունը ինքն իր տարբերակն է բերել, որը մեծ հաշվով, հետևանքային իմաստով նույնն է լինելու, ինչ ես եմ ասում, այսինքն ամբողջությամբ նույնական չէ, բայց հետևանքի իմաստով նույնն է սահմանադրական դատարանի ճգնաժամի լուծումը, այսինքն սահմանադրական դատարանին սահմանադրական և դեմոկրատական լեգիտիմություն շնորհելու։ Սա է, և խորհրդանշորեն հենց հանրաքվեի տարբերակը ընտրելը ես շատ եմ կարևորում։ 24 տարի Հայաստանի Հանրապետության քաղաքացին բախել է այդ դատարանի դռները իր քաղաքական ընտրության քվեն պաշտպանելու խնդրանքով, և 24 տարի հետո սահմանադրական դատարանի անդամների պաշտոնավարման հետագա ճակատագիրը կախված է լինելու հենց այդ քաղաքացու քվեից, հիմա նրանք են որոշելու։ Կարծում եք, որ ճիշտ տարբերակ է ընտրված, և սա կհարթի, կլուծի այդ… Ես չեմ գնահատի, ճիշտ է թե սխալ է, բայց եթե… Ինչու իսկ, չէ՞ որ ժողովրդական հանրաքվեն, դա… Ես այսպես կասեմ, դա ավելի բարձր դեմոկրատական լեգիտիմություն շնորհող հնարավորություն է, վերջը ժողովրդի կամքն է, չէ՞, այդպես։ Սահմանադրի կամքը և ժողովրդի կամքը որոշ տարբերություն ունի իրար հետ, բայց հանրաքվեի միջոցով այս խնդրի լուծումը անխուսափելիորեն սահմանադրական նոր դատարանին կամ հենց նույն սահմանադրական դատարան շատ ավելի բարձր դեմոկրատական լեգիտիմություն է հաղորդելու։ Այն պայմաններում, երբ քաղաքական իշխանություն, այսինքն ազգային ժողով ունի բարձր դեմոկրատական լեգիտիմություն, սահմանադրական դատարանը անհրաժեշտաբար պիտի ունենա առնվազն ոչ պակաս սահմանադրական և դեմոկրատական լեգիտիմություն էֆեկտիվ փոխզսման և հավասարակշռման մեխանիզմ դառնալու համար։ Բավական է, պաշտպանել ստացվում է հանրաքվեի արդյունքում, եթե տեղի ունենա այս փոփոխությունը, ժողովրդի իր կամքը արտահայտի և դրական գնահատի, սա ըստ էության էլ ավելի է բարձրացնում սահմանադրական դատարանի… Տերն ու կշիռը, այո, առաջին անգամ Հայաստանի պատմության ընթացքում առաջնային մանդատով լուծվում է դատական իշխանության խնդիրը, մինչ այսօր այդպիսի բան տեղի չի ունեցել։ Ընդդիմությունը համոզված է, որ սա հանրաքվեն սխալ ճանապարհ է, իրենք ընդհանրապես դե հայկական իրականության մեջ հանրաքվեն եղել է միայն, ասենք, խոշոր հարցերի շուրջ, սահմանադրություն, անկախության հանրաքվե, չէ, բայց երբևէ չի եղել նման այսպիսի կոնկրետ ինչ-որ հարցի շուրջ, չի եղել մի խնդրի շուրջ, որը իհարկե շատ մեծ կարևորություն ունի, բայց նման բան չի եղել։ Եվ հիմա կարծում եմ նաև ինչ-որ իմաստով գուցե այս արձագանքը գուցե բնական է ընդդիմության, որ կարծում եմ, որ սա արտառոց բան է, ինչու պետք է հանրաքվեի միջոցով սա, և ասում եմ, որ դա չպետք է շրջանցել սահմանադրական դատարանը, պետք է այս որոշումը անպայման սահմանադրական դատարանի
ուրեմն գնահատականը ստանա եւ ասում են, որ սա մի վտանգավոր նախադեպ է ստեղծում, սահմանական դատարանը շրջանցելը վտանգավոր նախադեպ է մտարապես Հայաստանի ողջ այս իրավական համակարգի համար։ Եվ հիմա իշխանություններն էլ ասում են հակառակ, որ սահմանական դատարանը պարտադիր չէ, իմպերատիվ չէ, ասենց ասենք։ Եվ իրավաբանների շրջանում էլ կարծեք թե ու նկատի ունեմ մարդիկ, որոնք ունեն իրավաբանական կրթություն, կարծեք թե համախոհություն չկա։ Հիմա Դավիթ Հարությունյանն է նույն բանն ասում, որ տեղ են ունեցել խախտումներ եւ այլն։ Այդ դուք խնդրում եմ մեկնաբանեք, ինչ է։ Արդյոք սա ճիշտ ուղի է, հանրակրեն ընդհանրապես։ Քիչ առաջ դուք այդ մասին իհարկե ասացիք, բայց խնդրում եմ ավելի երկու հարց տվեցիք, արդյոք եթե փոփոխություն պիտի լինի, ճիշտ ճանապարհը հանրակրվեն է, թե ազգային ժողովի կողմից փոփոխությունը, եւ երկրորդ հարցը, թե արդյոք սահմանադրական դատարան պիտի ներկայացվի փոփոխությունների նախագծից դուրս։ Ու առաջինը, նախտակաղաքական որոշման խնդիրը դա հանրակրվեի միջոցով լինի, թե ազգային ժողովի կողմից, եւ սահմանադրական դատարանի նման սահմանադրական կարևորագույն ինստիտուտի շուրջ եւ դրանում ցակած ճգնաժամի լուծման համար իմ կարծիքով հանրակրվեն շատ ավելի բարձր լեգիտիմություն պարունակող որոշման որոշումների կայացման ձևը, այսինքն որոշումը կայացնելու են նույն սուբյեկտը, որը եւ ընդունել է սահմանադրությունը։ Մյուս կողմից ես մտահոգություն կունենայի, եթե հենց այս նախագիծը ընդունվեր ազգային ժողովի կողմից, այն իմաստով, որ եթե դա պիտի ազգային ժողովի կողմից ընդունվեր մեկ քաղաքական ուժի կողմից, մեկ քաղաքական ուժի ներկայացուցիչների կողմից, դատարանի հեղինակությունը որոշակիորեն կստվերվեր կոնկրետ այդ քաղաքական ուժի ձևավորված դատարան լինել, որը դատարանի համար բավականին խնդրահարույց իրողություն է։ Սահմանադրական դատարանը շատ երկար ժամանակ տարապել է, մինչև այսօր տարապում է նույն խոտ այդ խարանից տարբեր իշխանությունների ժամանակ, բայց դա գտնում։ Բայց մի շատ կարևոր բան եմ ուզում ասած լինել այս հանրակրվեի և ազգային ժողովի կողմից որոշման ընդունվելու հետ կապված։ Եթե որևէ քաղաքական ուժ չկարողանար դիմադրել իր գայթակղությունը, խնդիրը վերցնել լուծեր, խնդիրը սահմանադրական դատարանը ամբողջությամբ իր վերահսկողության տիրույթ բերել, նա պիտի այս խնդիրը լուծեր ազգային ժողովում քվեարկելով անմիջապես, ասեմ ինչ։ Եթե սահմանադրական դատան ինքնին կապված է լինում հենց այդ կոնկրետ քաղաքական ուժի հետ, սահմանադրական դատան ավելի հակված է լինում, սա տակ հսկայական ակադեմիական գրականություն, կամ ինչպես են սահմանադրական դատարանները հակված լինում կոնկրետ մեծամասնություն ունեցող քաղաքական ուժի հետ համագործակցելու եւ ինչպիսի միջոցներ կա։ Սահմանադրական դատանի շուրջ եղած ճգնաժամը լուծել է դելեգացներ ժողովրդի քվեին, նշանակելու է, որ յուրաքանչյուր դատավոր, որ այս լուծումից հետո ժամանելու է սահմանադրական դատարան, նա մշտապես ցույց է տալու ամենաբարձր լեգիտիմության աստիճան ունեցող որոշումների կայացման մեխանիզմի, եւ ինքը շատ ավելի քիչ չափով է հայտնվելու սահմանադրական դատարանում կոնկրետ մի քաղաքական ուժի հայեցողությամբ, քան նախորդ դեպքում։ Այնպես որ հարաբերելով այս երկու տարբերակները, եթե լուծումը սա պիտի լինի, իհարկե նախընտրելի է, շատ ավելի նախընտրելի է հանրակրվեն։ Հաջորդ հարցը վերաբերում է, ասեք, սահմանադրական դատարանի դիստուգին։ Ես նայեցի, թե ինչ բովանդակության քննարկումներ են հիմնականում հղումներ կատարելով ընդհանրակարգային նորմերին, չեմ ցանկանում գնահատական տալ այդ մասով, խոսեմ այլ մասին։ Սահմանադրության փոփոխությունների նախագծերը, նախ սահմանադրական դատարանի ստուգմանը ուղարկելը բնականաբար անհրաժեշտություն է։ Այդ կանոնները նախատեսված են նաև սահմանադրությամբ։ Իդեպ Հայաստանը շատ քիչ պետություններից մեկն է, որտեղ սահմանադրության փոփոխությունների նախագծերը սահմանադրական դատանի ստուգման ներկայացնելու պարտադիր պահանջ է ըստ սահմանադրության։ Բայց հիմա խնդրին պետք է մոտենալ հետևյալ կողմից։ Նախագիծը, երբ որ ներկայացվում է ստուգման, դրա նպատակը դատարանի կողմից մասնագիտական ստուգում անցկացնելը, առաջացուկ այդ նախագծի
նախագիծը հակասություններ չունի սահմանադրության անփոփոխ եւ մի շարք այլ դրույթների հետ մարդու իրավունքների ստանդարտները։ Բայց արդյոք սահմանադրական դատարանի վիճակի այդ նախագիծը ստուգի էլ։ Մենք պիտի սկսենք այստեղից։ Արդյոք մենք ունենք դատարան, որը կարող է ստուգել։ Մի կողմ թողնենք սահմանադրական դատարանի անդամի եւ դատավորի տարբերության խնդիրը։ Պայմանականորեն եկեք ընդունենք, որ սահմանադրական դատարանում 9 դատավոր են պաշտոնավորում այս բանի դրությամբ։ Արդյոք մենք ունենք սահմանադրական դատան, որը կարող է ստուգել այս նախագծի սահմանադրականությունը։ Պատասխանը բացարձակ միանշանակ է՝ ոչ։ Նույնիսկ 9 դատավորի դեպքում մենք չենք կարող այս նախագծի սահմանադրականությունը ստուգել, որովհետև այս նախագիծը վերաբերում է 9 անդամներից 7-ի պաշտոնավորման դադարեցմանը։ Այդ 9 անդամներից 7-ից եւ ոչ մեկը չի կարող նստել ինքն իր կարգավիճակի եւ լիազորությունների վերաբերյալ գործ լսել։ Եվ երբ որ իրավաբանական համայնքում ես նկատում եմ այս մասին այս վեճը, իմ առաջին հարցը որ առաջանում է, որ իրավաբանն է, այս սրատակ հսկայական գիտություն կա տրված, որ դատավորն ինքն իր գործը չի լսում։ Սա սովորում են առաջին կուրսի ուսանողները։ Մոտեցումը ախսափելի է։ Իսկ նույնիսկ բացատրության կարիք չկա։ Ինչի՞ դատավորն ինքն իր մասին գործ չպետք է լսի, իր կարգավիճակը, իր լիազորությունները, իր հետագա մասնագիտական կարիերային մասին գործը չպետք է լսի։ Եվ այս իմաստով, եթե չկա սահմանադրական դատարան, որը կարող է լսել այդ գործը, իսկ եթե ձևականորեն սահմանադրական դատարանը գործը քննության նշանակեր եւ լսեր, բնականաբար սահմանադրական դատարանի կողմից խախտված էր լինելու անաչառության սկզբունքը գործի քննության, որը ի դեպ դատավորների երթման բաղադրիչն է նաև։ Հիմա պատկերացնենք այսպիսի վիճակ. ազգային ժողովը պիտի ուղարկի մի նախագիծ միացյանի ստուգման, որը չի կարող ստուգել։ Ինձ զարմացնում է այն չափազանցված ֆորմալիզմը ու լեգալիզմը, որոնք մոտենում են նման հարցերին, եթե սահմանադրական դատարան չկա, որ կարողանա ստուգել այդ հարցը, ում պիտի ուղարկեն։ Այլ խնդիր կարող է առաջանալ, իրավիճակի իրական նախադեպը, այլ խնդիր կարող է առաջանալ, եւ կարող է լինել, օրինակ, ծանրակշիռ հակափաստարկ, որ ազգային ժողովը չի, որ պիտի որոշի, արդյոք կա այդ դատարանը, թե ոչ, այլ հենց դատարանը ինքը պիտի որոշի, արդյոք ինքը կարող է իրականացնել դրա ստուգումը, թե ոչ։ Եվ ես կուզեի, որպեսզի քաղաքացիներն իմանան, որ անցած 1.5 տարվա ընթացքում սահմանադրական դատարանը սահմանել է բոլոր ռեկորդները, որ անաչառությունը եւ անկողմնակալությունը բացարձակապես սկզբունք չի այս դատարանի համար, եթե մենք պայմանականորեն սահմանադրական դատարանի անդամներին դատավոր համարենք։ Ես կարող եմ վկայակոչել բազմաթիվ գործեր, որտեղ այս սկզբունքը 5 նահատակ ոտատակ է տրված։ Արդեն այս նոր իրավիճակում, երբ դուք ընտրվեցիք, մենք ես նկատի իրականում, եթե ուզում եք իմանալ, ես բոլոր ոտնահարումները սահմանադատական դատարանին առաջադրվող նվազագույն պահանջների շատ ավելի ինտենսիվ տեղի են ունեցել վերջին 1.5-2 տարվա ընթացքում, կամ դրանից առաջ 20-ամյակի ընթացքում։ Կան իրավիճակներ, երբ մարդը կարող է ազգային ժողովում օրենքների նախագծերի մշակմանը մասնակցել, նույնիսկ օրենքի նախագծի համահեղինակ լինել, հետո գալ նստել սահմանադրական դատարանում նույն օրենքի որոշ դրույթների սահմանադրականությունը ստուգել։ Կան իրավիճակներ, երբ անդամները այս կամ այն չափով կապված են իրողության մեղադրանքի կամ հատվածների հետ, եւ նրանց ոչ մեկին չի անհանգստացնում իրանց շարք հայտնի գործերը։ Կան իրավիճակներ, երբ մարդը նստում եւ սահմանադրական դատարանում գործ ալսում, որտեղ որը վերաբերվում է իր ուսակցական գործընկերների կամ նախկին ուսակցական գործընկերների տնտեսական շահերին, եւ որևէ մեկը տեղեկացված չէ, որ այդ մարդը շատ ուղիղ կապվածություն ունի այդ ամեն ինչի հետ, եւ կարող վերցնել Հայաստանի Հանրապետության հարկային օրենսդրության մի ողջ բլոկ հակասահմանադրական ճանաչվել մի քանի տնտեսական խմբավորումների կողմից ներկայացված դիմումի հիման վրա շատ ստվերային պայմաններում Հայաստանի Հանրապետության եւ հատկապես որոշակի գործերի տեսակ կա, որտեղ որևէ կասկած սահմանադրական դատարանի անդամների կազմը ոչ բոլորին ավերաբերվում։
հաստատ կասկածի տեղ չի թողել, որ անկողմնակալությունն ու անաչառությունը ամենևինել են սկզբունքը չի, որին նրանք երբևէ ուշադրություն են դարձնելու։ Եվ այս պայմաններում, երբ որ ազգային ժողովը կոնկրետ ճգնաժամային իրավիճակում որոշում է կայացնել, ո՞րն է վստահությունը մի ողջ սահմանադրական ինստիտուտի, որ այն կազմը, որը իրականում հենց ճգնաժամի կենտրոնում է, իր ուղարկած նախագծի վերաբերյալ առնվազն ակնկալվող նվազագույնը պիտի բավարարի։ Ես ոչ մի զարմանալի բան չեմ տեսնում սրանում և ոչ մի սխալ բան չեմ տեսնում, եթե չունենք այդ ատյանը, որը կարող է ստուգումն իրականացնել, դրա ստուգման պահանջը ինչպիսին է, բացարձակ ֆորմալիստական է, և ի վերջո սահմանադրական դատանի ճգնաժամի լուծման հարցը իրականում արժեբանական ճամփաբաժանի հարց է Հայաստանի համար։ Մենք 2000 տարի առաջվա այդ լուծումը մարդն է շաբաթօրվա համար, թե շաբաթօրը մարդու համար, որը տարբեր կոնֆիգուրացիաներով, տարբեր իրավիճակներում հնչում է, մենք վաղուց պիտի ունեցած լինեինք սրա պատասխան, բայց ես այսօր տեսնում եմ, որ մարդիկ, որոնք բարձրաստիճան պաշտոնյաներ են եղել նախկինում, ընդ որ մարդահրավերության ոլորտին առնչվող, բացարձակ ֆորմալիզմը միշտ գերակայացրել են իրական սահմանադրականության նկատմամբ։ Ես դրանում ոչ մի սխալ բան չեմ տեսնում։ Հիմա ստացվում է այսպիսի մի իրավիճակ, երբ օրինակ հիմա անդիմությունն ասում է, որ չի բացառում, այսինքն որ ինքը դիմի հենց սահմանադրական դատարան վիճարկելու համար այս հանրաքվեի մասին այս որոշումը համալական դատարանում։ Փաստորեն ստացվում է ակամայից նույնիսկ, եթե ստացվում է, որ համալական դատարանը քաղաքականացվում է, որովհետև ի հեճուկս ասենք իշխող ուժի, որը ցանկանում է, որպեսզի այսպիսի հանրաքվե ուրեմն տեղի ունենա, ուրեմն կանդիմադիր ուժերը կարծում են, որ ենթադրենք պետք չի, որ համալական դատարանը պետք է իր տեսակետը հայտնի, այսինքն համալական դատարան դիմելու իմաստը ոչ թե արդեն լինում է իրավաբանական ստուգումը կամ արդյոք ճիշտ է համալադրության համապատասխանում, այլ ավելի շատ քաղաքական ենթատեքստ կա այս նման քայլի մեջ, կարծում եմ, որտեղ գուցե համալական դատարանը մերժի և տապալի, այսինքն ասի, որ հակասահմանադրական է այս որոշումը և այդպիսով կանխվի հանրաքվեի նշանակումը, այսպիսի կարծեք թե ենթատեքստ կա այս անդիմադիրների այս սպառնալիքների մեջ, ինչ եք կարծում։ Ես չեմ կարծում, որ դա սպառնալիքը ազգային ժողովի պատգամավորների որոշակի խմբի կողմից սահմանադրական դատարան դիմելը, ամեն դեպքում դա սահմանադրական իրավունք ու հնարավորություն է, կորոշեն դիմել, դա լիովին իրենց գործն է, քաղաքական որոշում է, ես գնահատականներ չեմ տալիս, ես կրկնում եմ, եթե որևէ իրավաբան նման որոշում կայացնելու լինի այն պայմաններում, երբ որ գիտի, որ չկա դատարան, չկա այն դատարանը, որին դիմում ես խնդիրը լուծելու համար, ինձ համար հասկանալը չի ընդհանրապես դիմելու նպատակը, ես կրկնում եմ, այս սահմանադրության փոփոխությունների այս նախագիծը վերաբերվում է սահմանադրական դատարանի պայմանականորեն ասված 9 դատավորներից 7-ին։ Նվազագույն քվորումը որոշում կայացնելու համար, օրինակ սահմանադրության նախագծի սահմանադրականություն ստուգելու համար 5 դատավորն է։ Դատարանում 7-ից բացի մնալու են 2 դատավոր, քվորում չկա, որոշում չի լինելու, ստուգում որպես այդպիսին չի լինելու, գործ որպես այդպիսին չի քննվելու։ Ես դժվար եմ պատկերացնում, թե ինչ շարժարիքներ կարող են լինել սրա տակ, ամեն դեպքում դա պատգամավորների սահմանադրական իրավունքների հետ նրան կապանում։ Իսկ հետաքրքիր է, պարոն Գրիգորյան, ենթադրենք նախագահը հիմա ինքը շատ դրական արտահայտվեց ընդհանրապես հանրաքվենների գաղափարին, ասաց, որ մենք պետք է սովորենք այդ մշակույթը, կարևոր է, հանրաքվենները անհրաժեշտ են որևէ ժողովրդավարական երկրի համար, և օրինակներ է բերում Շվեյցարիայի օրինակը։ Հիմա կարելի է դրանից ենթադրել, որ կարծեք թե նախագահը հակված է, որպեսզի այդ հանրաքվեն տեղի ունենա, և բայց կա այդպիսի տեսականորեն հնարավորություն, որ ինքը դիմի սահմանադրական դատարան, կա նման բան, թե չի նախատեսվում օրենքը պետք է նշանակի հանրաքվեի օրը։ Այո, կարող է նշանակել կամ չնշանակել իր, թե ինչպես է,
նախագահը նշանակում է հանրակրթվի օրը։ Ահա։ Լավ։ Հիմա ասես թե դուք հիմնավորում եք որ ինչպես այդ նորմը կմեկնաբանվի, դա սահմանադրական դատանի որոշելու խնդիրն է, բայց այդ մեկնաբանության համար պետք է գործ լինի, որի շրջանակներում նվազագույն քվորում լինի որպես ստուգեն։ Երբ որ մենք խոսում ենք սահմանադրական դատանու ճգնաժամից, եւ երբ որ մարդիկ 8 ամիս շարունակ բղավում էին, որ ճգնաժամ չկա, ճգնաժամն այն է, որ այստեղ դատարան չկա, որը կարողանա այս հարցը լուծել։ Ճգնաժամն այն է, որ իշխանության ճյուղերը եկել հանգելան են եզրակացության, որ այս դատարանը չի կարող այս կազմում շարունակել գործել եւ ունի լեգիտիմության խորը դեֆիցիտ, եւ դեմոկրատական, եւ սահմանադրական։ Եւ ինքն իր վերաբերյալ այլևս որոշում կայացնել չի կարող։ Ես 8 ամիս առաջ ասում եմ, այն հարցը, այն սահմանադրական դատանի անդամների եւ դատավորների կարգավիճակների տարբերության հարցը, այդ սահմանադրա իրավական ինստիտուտների տարբերության հարցը չի կարող լուծվել սահմանադրական դատանի կողմից, եւ դա ճգնաժամի առաջնային էլեմենտն է, որ գոյություն ունի մի խնդիր, որը սահմանադրական դատանի ի վիճակի չէ լուծել։ Այլ խոսքով պատկերացրեք կոմայի մեջ գտնվող հիվանդը, որը գիտակցություն չունի, նա չի կարող իր բուժման վերաբերյալ որոշումներ կայացնել, եւ երիցս երեսպաշտ են վիրաբույժը, որը ոչ մի վիրաբուժական միջամտություն չի դրսևորում, որովհետև հիվանդը իրեն չի տալիս իր համաձայնություն, հիվանդը չի կարող տալ համաձայնություն, այդ դեպքերում գործում են ալի։ Բայց ասեք, որն է այս դեպքում խնդիրը, ես մի քիչ հետ գնամ, էլի 2019 թվականի հունիս, երբ որ ես առաջ եմ, խնդիրը հետևյալն է, սահմանադրական դատարանակազմական մարմինները իրենց լիազորությունների շրջանակներում մեկնաբանում և կիրառում են սահմանադրությունը, և ճգնաժամային իրավիճակներում առաջնային լուծումը սահմանադրական կոնսենսուսն է, և նրանք ունենում են սահմանադրական կոնսենսուս։ Եթե այս տարբերակը չի, ապա ներկա քննարկվող և իրականացվող տարբերակն է, ազգային ժողովը ինքը մեկնաբանել եւ կիրառում է սահմանադրությունը, որտեղ սահմանադրական դատանը ինքը չի կարող սրա վերաբերյալ որոշում կայացնել։ Ճգնաժամը հենց դրանով է ճգնաժամ։ Պատկերացրեք, յուրաքանչյուր սահմանադրական այլ մարմնի լիազորությունների վերաբերյալ վեճ լինելու դեպքում, հակասություններ լինելու դեպքում, դա ոչ մի դեպքում ճգնաժամ չի։ Դա խնդիր է, որը հեշտությամբ լուծվում է սահմանադրական դատարանի կողմից։ Դա լիովին տեղավորվում է սահմանադրական դատարանի սահմանադրական լիազորությունների մեջ։ Երբ խնդիր է սահմանադրական դատարանի ներքին իր կազմի անդամների կարգավիճակի լիազորությունների պաշտոնավարման ժամկետի հարցը, դա արդեն ճգնաժամ է, որովհետև դատարանը ի վիճակի չի լուծել։ Այլ իրավիճակ կարող էր լինել, երբ որ դատարանում լիներ սահմանադրական քվորում, որը կարողանար լուծել սահմանադրական դատարանի փոքրամասնություն կազմող անդամների, սահմանադրական ֆորումից դուրս անդամների լիազորությունների կամ կարգավիճակի հետ կապված հարցերը, շատ բնական վիճակ կլիներ, բայց մենք խոսում ենք 9 պայմանական դատավորներից 7-ի մասին, բացարձակ մեծամասնություն, նույնիսկ ավելին, քան ամենաբարձր ֆորումը սահմանադրության պահանջված։ Պարոն Գրիգորյան, հիմա դուք հիմնավորում եք սահմանադրական դատարանի, դատավորի և անդամի միջև լուրջ տարբերություն կա, շատ պատկերավոր այդ ամենը ասում եք, որ անդամը չի կարող որոշումներ ընդունել, չունի դատավորի լիազորությունը, բայց Վենետիկի հանձնաժողովի դեպ իր վերջին եզրակացությունների մեջ կամ իր կարծիքի մեջ ասում էր, որ այնքան էլ համամիտ չէր, և նման այսպիսի բան կար, որ դրանք գրեթե բառախաղ են կամ տարբերություն չկա, իրենք հակված են այդտեղ առանձնապես լուրջ տարբերություն չտեսնելու։ Հիմա ձեր կարծիքով, հիմա մենք տեսնում ենք, որ ընդդիմությունն ասում է այ սպասենք, թող Վենետիկի հանձնաժողովը իր կարծիքը հայտնի նոր։ Հիմա մեզ հայտնի է, որ ասենք Վենետիկի հանձնաժողովը նման մի բան ունի տեսակետ, առանձնապես մեզ տարբերություն չի տեսնում այդ։ Հիմա դուք ինչ եք կարծում, նախ անհրաժեշտ է արդյոք տալ Վենետիկի հանձնաժողովի կարծիքի համար համազեկուցողների այդ կոչը ուղարկել Վենետիկի հանձնաժողով գնահատականի համար, մինչև հանրակրթվեի որոշում կայացնելը, և հետո ինչ է լինելու ձեր կարծիքով, եթե Վենետիկի հանձնաժողովը որ կարծիք հայտներ, ձեր կարծիքով որն է լինելու այդ Վենետիկի հանձնաժողովի գնահատականը։ Ուղ վերջից սկսեմ կանխատեսում անել, չեմ կարող, բայց ձեր հարցի մեջ ոնց որ ես պայմանականորեն երկու հատված բաժանեմ, մեկը արդյոք Վենետիկի հանձնաժողովը դիմելու կամ չդիմելու անհրաժեշտություն կամ կարիք կամ նպատակահարմարություն կա, և երկրորդը, որ
իրենք այդ տարբերությունները չեն տեսնում արագորեն։ Իրենց այս խնդրի վերաբերյալ կատարած մեկնաբանությունը։ Նախ բարոխաղը Վենետիկի հանձնաժողովի մթերքից չի, բարոխաղը այստեղ պտտվեց։ Ես մտավոր եմ այստեղ։ Այո, այստեղ դա պտտվեց։ Բայց եկեք սկսենք նախ նրանից, որ կներեք, ես ուզում եմ ճշմարտության պահ արձանագրենք հիմա։ Ես գործադիր իշխանության ներկայացուցիչ չեմ, որպեսզի շատ անհանգստանամ Հայաստանի միջազգային գործընկերների հետ եղած հարաբերություններով, եւ ոչ էլ պարլամենտի անդամ եմ կամ քաղաքական թիմի անդամ եմ, որպեսզի անհանգստանամ պարլամենտական դիվանագիտության բյուրոյին։ Ես սահմանադրական դատարանի դատավոր եմ եւ հրապարակայինորեն տված հարցին կուզեմ շատ անկեղծ պատասխանել քաղաքացիների համար։ Նախ ինձ համար շատ միանշանակ չի Վենետիկի հանձնաժողովի որոշ պաշտոնյաների անկողմնակալությունը կոնկրետ այս հարցով եւ ոչ միայն այս հարցով։ Վենետիկի հանձնաժողովը եղել է այն մարմինը, մասնավորապես Վենետիկի հանձնաժողովի որոշ պաշտոնյաները եղել են այն պաշտոնյաները, որոնք 2005 թվականի սահմանադրական փոփոխություններից անմիջապես հետո պաշտոնապես հայտարարել են, կարող է բառացի չեմ ասում, բայց իմաստն է դա, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս ունի այնպիսի սահմանադրություն, որը ոչ մի կերպ չի կարող քննադատվել Եվրոպայի խորհրդում, որովհետև դա մոդեռն պետության կատարած սահմանադրություն է։ 8 տարի անց նույն պաշտոնյան ամենայն պատրաստակամությամբ իր ողջ քննադատական արսենալով սկսել էր խոսել այն մասին, որ Հայաստանը կարիք ունի սահմանադրական փոփոխություններ։ Նմանապես Հայաստանից գնացող բոլոր բողոքները թե քաղաքացիական հասարակության, թե քաղաքական կուսակցությունների կողմից այն մասին, որ Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումներից մեկը լիովին ձևախեղել է Հայաստանում ընտրական իրավունքը, մասնավորապես ընտրողների կողմից տրվելված ցուցակների չհերապարակման պահանջը, իրականում դա պահանջել չէր, դա խորհրդատվական մի փաստաթղթում զետեղված մոտեցում էր, հիմնավորում էր, որ անհատական, ասենք, ոչ, որովհետև դա քննարկության գաղտնիության բաղադրիչ է։ Եվ քանի որ Հայաստանի սահմանադրական դատարանը 2003 թվականից ի վեր հղում տալով այդ փաստաթղթին շարունակում էր գաղտնի պահել, Հայաստանի ողջ քաղաքական ընդդիմությունը, նույնիսկ ոչ իշխանական ուժերը, նրանք ովքեր որ քաղաքական ընդդիմադիր կեցվածքել չունեին, քաղաքացիական հասարակությունը ուղղակի լցոնում էր և Եվրոպայի խորհրդի այլ մարմինների և Վենետիկի հանձնաժողովի փոստարկղերը այն մասին, որ լսեք, դուք ձեր տված ռեկոմենդացիան վերաճել է սահմանադրական դատարանի որոշման և դա վեր է աճել ընտրակեղծ արարության ջերմոցի, դուք ինչ որ միջամտության կարիք ունեք։ Հիմնականում նույն պաշտոնյաները, գլխավորապես նույն պաշտոնյաները, դա բացարձակապես անտարբերության էին մատնել մինչև այն պահը, երբ որ Հայաստանի իշխանությունը դիմեց իրենց, որպեսզի հարցը քննության առնեն, եւ հարցը քննության առնելուց Վենետիկի հանձնաժողովի մեկնաբանող հայտարարությունը այն մասին էր, որ ընտրողների կողմից ստորագրված ցուցակները, որոնք ըստ իրենց չպիտի հրապարակվեին, որ ընտրողների կողմից ստորագրված ցուցակների հրապարակումը ընտրակեղծ արարության դեմ էֆեկտիվ միջոց է։ Այսինքն մի ողջ խորհրդատվական հարթակ տասնամյակից ավել ընտրակեղծարարության դեմ պայքարի էֆեկտիվ միջոցը փակ է պահել, եւ ես ամենայն պատասխանատվությամբ կարող եմ ասել, որ դա շատ էֆեկտիվ ընտրակեղծարարության միջոց է եղել։ Հիմա կուզեի պարզաբանել Հայաստանի քաղաքացու համար ինչ պատասխանատվություն է կրում Վենետիկի հանձնաժողովը կոնկրետ այդ մի բացթողման համար։ Ոչ մի, դա խորհրդատվական հարթակ է, քանի գրոշ արժի խորհրդատվական հարթակի կողմից տված այն խորհրդատվությունը, որի համար խորհրդատվություն տվող ոչ մի պատասխանատվություն չի կրում։ Ես չեմ պատասխանի այս հարցին, սա քաղաքացի։ Ես պատասխանատվություն եմ կրում իմ գործողությունների, հայտարարությունների, իմ որոշումների համար։ Իշխանությունը պատասխանատվություն է կրում այդ գործողությունների, որոշումների համար։ Շատ ավելին ասեմ, ինձ նույնիսկ Հրայր Թովմասյանի դիրքորոշումը կարծիքն է շատ ավելի ծանրակշիռ, կամ որևէ խորհրդատվական հարթակի կամ որևէ միջազգային կազմակերպության պաշտոնյայի, որը իր դիրքորոշումների, իր կարծիքների համար բացարձակապես որևէ պատասխանատվություն չունի։ Ավելին ասեմ,
Վենետիկի հանձնաժողովը 2015 թվականի սահմանադրության փոփոխությունների նախագծի վերաբերյալ ընդարձակ եզրակացություն ունեցավ։ Եզրակացության մեջ դուք ոչ մի տեղ չեք նկատի, որ 2013 հոդվածի մասին խոսք կա։ Եվ երբ որ անցած տարի որոն քննարկումների արդյունքում Վենետիկի հանձնաժողովից կրկին եկան մեկնաբանություններ։ Մեկնաբանություններից մեկում բառացիորեն նշված էր, որ այսինքն կարծիքում բառացիորեն նշված էր, որ Սահմանադրական դատանի դատավորը եւ անդամի կարգավիճակները պիտի նույնական լինեն։ Սա ինքն իրեն հակասող հայտարարություն է։ Սահմանադրական դատանի դատավորի եւ անդամի կարգավիճակները նույնական չեն եւ իրեր հավասար չեն։ Եվ նրանք ոչ նրանց միջև ոչ մի հավասարություն դնել չի կարելի։ Հենց միայն պաշտոնալարման ժամկետի մասով նրանք ակնհայտ տարբերություն ունեն։ Սա մի բան է, որը 2013 հոդվածում չեն նկատել ժամանակին, այսպես կոչեմ, չեն նկատել ժամանակին։ Եվ երբ ես ասում եմ, ես նրանց անկողմակալության նկատմամբ կասկածներ ունենալու իրավունք ունեմ, ես նկատի ունեմ, որ ժամանակին իրենց տված պաշտոնական դիրքորոշումը մինչև վերջ շարունակելու են պնդել։ Եվ ես չեմ ցանկանա ավել խորամուխ լինել Վենետիկի հանձնաժողովի որոշ պաշտոնյաների Հայաստանում բարձրաստիճան կուսակցական քաղաքական գործիչների հետ ունեցած եւ ենթադրում եմ դեռ շարունակվող գրագրության ու նամակագրության վերաբերյալ, որովհետեւ կներեք, սա արդեն քաղաքական գործունեությանը միջամտել է դառնում, քաղաքական ներքաղաքական հարցերին միջամտել է դառնում։ Բայց քանի որ ասեցի ճշմարտության բանը, ես ուզում եմ նաև քաղաքացիների համար ուրիշ բան ասել։ Սահմանադրական դատանի ճգնաժամը եւ Սահմանադրական դատանի ճգնաժամի լուծումը բացարձակապես Հայաստանի ինքնիշխանությանը վերաբերող խնդիրներ են։ Եվ որպեսզի ինքնիշխանություն բառը այսպես տրաֆարետային չհնչի, այսինքն այսպես դատարկ պատրիոտիզմ չհնչի, կարևորը մի փոքր բացատրություն։ Հայաստանը ժողովրդավարական հանրապետություն է, որպես ժողովրդավարական հանրապետություն Հայաստանի ինքնիշխանության ռեակտորը, այսպես պայմանականորեն ասեմ, ռեակտորը Հայաստանում ժողովրդավարությունն է։ Պատկերավոր ասած, եթե Հայաստանը լիներ բացարձակ միապետություն, Հայաստանի ինքնիշխանության գրավականը կլիներ ինքնիշխան միապետի կամքի ազատությունը։ Հայաստանը ժողովրդավարական հանրապետություն է, այսինքն իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ժողովուրդը այդ իշխանությունը իրականացնում է պետական մարմինների եւ տեղական ինքնակառավարման մարմինների եւ հանրակրկիտ ընտրությունների միջոցով։ Ժողովրդավարությունը այլ խոսքով սուվերենի իր ազատությունը որոշումներ կայացնելու ազատությունը իրականացնելու ձևն է։ Ժողովրդավարության պաշտպանության վերջնական հատյանը Սահմանադրական դատարանն է։ Եվ լինելով Հայաստանի ինքնիշխանության ռեակտորը, Սահմանադրական դատանի խնդիրը, ես սա չեմ ասում ուղղակի տեսական ակադեմիական պարզ նկարագրությամբ, կան շատ բաներ, որ ես չեմ կարող ասել եւ չեմ էլ ցանկանում ասել, ես վստահ եմ, որ քաղաքացիները հասկանում են նաեւ տարբեր այլ միջավայրը, բայց եւ ես ամենի հետ մեկտեղ իհարկե մեզ հետաքրքիր են միջազգային գործընկերների կարծիքները, բայց երբ մենք իրենց կխնդրենք այդ մասին։ Եվ շատ տարօրինակ են նրանց միջամտությունները, եւ ոչ ոք նրանց չի խնդրում այդ մասին։ Եվ ես կրկնում եմ, ինձ համար շատ ավելի ծանր կշիռում են Սահմանադրական դատանի անդամների, անկախ նրանից ինչ քննադատական դիրքորոշում ունեն իրենց նկատմամբ, կարծիքները, քան ամբողջական խորհրդատվական հարթակների դիրքորոշումները միջազգային ասպարեզից, որոնց համար մարդիկ բացարձակապես պատասխանատվություն չեն կրում։ Իմ որդինը ապրում է Սիրքում, Նիկոլի, Արարատի, Հրայրի, մյուսների, նրանք են վաղը միսօր իրենց հետ այս երկրին պատահած խնդիրներին պատասխան տալու։ Մենք ենք ավելի զգուշավոր, երկյուղած եւ զգուշությամբ մտածում խնդիրների մասին կամ ստանձնում պատասխանատվություն հարցերի համար։ Ես կրկին ասում եմ, ես այստեղ սահման չեմ դնում։ Գիտեք, երկրից երկիր գնացող տարբեր իրավիճակներում կոնտեքստից կտրված առանց մանրամասներն իմանալու կարծիքներն ու մեկնաբանությունները ինձ համար շատ ցածր տեղեկատվական արժեք ունեն։ Եվ ես կապակցությամբ ես ուղղակի ցավում եմ, որ շատ մարդիկ
պետական այդ հասունությանը չեն հասել հասկանալու համար, որ ի վերջո ՀՀ-ի դատարանի անդամը, որը Հայաստանի ինքնիշխանության պաշտպանության վերջնական ացելն է, ոչ մի գրոշ արժեք չունի, երբ որ իր պաշտոնի անվտանգությունը կախված է միջազգային օտարերկրյա պաշտոնյաների դիրքորոշումներից։ Երբ որ դու քո իշխանության, քո ժողովրդի և հասարակության մեջ չունես այնքան պաշտպանություն և դրա համար մշտապես պիտի պաշտպանությունը աղերսես, չգիտեմ, ես չեմ ուզում իմ խոսքը շատ քննադատական լինել միջազգային կազմակերպությունների նկատմամբ, ես երևի թե այսպես չխոսեի, եթե ես լինեի գործադիր իշխանության պաշտոնյա, բայց որպես դատավոր ես պարտավոր եմ սա ասել, և ես ուզում եմ, որպեսզի Հայաստանի քաղաքացիները իմանան, չի բացառում, որ խնդիրների լուծման ընթացքում Հայաստանի իշխանությունները, դատական իշխանությունը, քաղաքական իշխանությունը սխալներ գործեն, բայց եթե դրանք կոպիտ սխալներ չեն, ճակատագրական սխալներ չեն, նախադեպերով ձևավորվում պետական կառավարման կյանքն ու փորձը և բացառիկ ներքին ու արտաքին ինքնիշխանությանը վերաբերող հարցերը, մենք պիտի ինչ-որ հնարավորություն գտնենք ինքներս մեր մեջ փորձել լուծելու։ Միևնույնն է, ինչպիսին է լինեն իրենց դիրքորոշումները, ես չեմ կարծում, որ այս հարցում դրանք որոշիչ են լինելու։ Շատ հետաքրքիր բացատրեցիք ինձ համար, ես որպես հայ շատ կարևոր էր ձեր այս մեկնաբանությունը։ Հիմա, բայց իշխանությունը ինչ-որ մի խնդիր ունենալու են համոզելու միջազգային գործընկերներին, որ այս ամենի իմաստը Հրայր Թոմասյանին ուրեմն ազատ պաշտոնից հեռացնելը չէ, որովհետև մենք տեսնում ենք այսպիսի անգլերեն այդպես բան կա, narrative, ասենք այսպիսի գիծը ընթանում, այսպիսի մի միջազգային գործընկերների, ասենք հրապարակումներում, տարբեր տեսակի հայտարություններում, այսպես մի ակնարկի նման մի բան կա, անընդհատ տեսնում ես, որ կարող է սա ուղղված լինել, ասենք թե եթե զգուշացնում են Հայաստանի իշխանությունը, ապա զգուշացնում են հենց այն մասին, որ ճնշումներ չլինեն և այլ և այլ։ Հիմա ինչպես դուք ինչ խորհուրդ կտաք, այդ նման ընդհանրապես տարր կա, ընդհանրապես այս ջանքերում, որ իշխանությունները փորձում են ազատվել Հրայր Թոմասյանից, այդ։ Մենք նոր խոսեցինք, ես նոր նկարագրում էի խնդրի խորությունը։ Հրայր Թոմասյանը չի կարող այնքան կշիռ ունենալ, որ այս խնդրի այս կամ այն լուծումը իր անձով պայմանավորված լինի։ Նմանապես ես, նմանապես որևէ մեկը, ես նկատի չունեմ անձով Հրայր Թոմասյանը։ Այս ողջ կոնտեքստը հագեցած է նաև տեղեկատվական պատերազմներով, արշավներով, ես 8 տարի կոնկրետ տեղեկատվական տերորի տակ եմ գտնվում։ Երբեք չեմ վերկացել, սկսել պատմել այն մասին, որ գիտեք ինձ ինչ սխալ թերախավորում են, առավոտի ծիրիկում հայհոյանքներ, բան, ես դատավոր եմ, դա ոչ մի նշանակություն չունի, դա իմ վրա չի ազդում։ Ես իմ հարազատներին չեմ բերում առաջին պլան, իրենց նկատմամբ գրածները, արածները, ասացները մեջտեղ բերցույց տալու համար, թե ես դիմանում եմ այդ ամենին, այդ ամենը պիտի աստիճանաբար մտնի մարդկանց տրամաբանության, հոգեբանության մեջ, որ գիտեք, դատավորին հնարավոր չի ճնշել, ոչ թե որովհետև ֆիզիկապես դա հնարավոր չի անել կամ հոգեբանորեն որևէ մեկը չի ունեն այդ կայթակղությունը դա անելու, բայց որ այդ ամենը լրիվ անիմաստ է, միևնույն հնարավոր չի ազդում այդ ամենը։ Հիմա այս ողջ սահմանադրական դատարանի ճգնաժամի կոնտեքստը տեղեկատվական պատերազմների և այնտեղ բազմաթիվ շահերի և ստորգետնյա հոսանքների սենց անհասկանալի մի ողջ խառնի ճաղանջ իրավիճակը։ Եվ բնականաբար ես քիչ առաջ ասում էի, սահմանադրական դատարանի անդամի պաշտոնի պաշտպանության համար պետք չի միջազգային կազմակերպություններից պաշտպանություն աղերսել, որովհետև հետևանքը ինքնին ոչ մի դրական ազդեցություն չունի։ Ինչ, դու պիտի պաշտպանված լինես, որովհետև քեզ Հայաստանի ինքնիշխանության պաշտպանության վերջին ասյանի անդամին պաշտպանում է միջազգային հարություն, օտարերկրյա դեսպանները կամ ինչ։ Բնականաբար ես ամենը կարող այդպիսի տպավորություն ստեղծել, և ես ցավում եմ այդ տպավորության համար, որովհետև Հայաստանի սահմանադրական դատարանի ճգնաժամի խնդիրը և դրա լուծման ընթացքը արժեբանական խաչմերուկով կանգնած լինելու նման բանը։ Արդյոք մենք այն
քաղաքական, արդյոք մենք քաղաքական ազգ դառնալու ճանապարհը անդառնալիորեն վերցրել ենք։ Արդյոք մեր համար սահմանադրությունը ընդամենը ծիսական նորմերի մի ողջ հավաքածու է, թե արժեքների և նպատակների համար ձևավորված կանոններ։ Արդյոք սահմանադրական դատարանը մեզ համար կիսավարչական մի մարմին է, որի ողջ գործառույթը ժամանակին եղել է, այսպես, ֆասադային արդարադատությունը, օրինակ, ընտրական վեճերով, և հիմա քաղաքական ընդդիմության դերակատարությունը այդ ամենը համեմելով իբր անկախություն և անկողմնակալություն։ Արդյոք ինչպիսի դատավորներ մենք պիտի ունենանք։ Ավելին ասեմ, արդյոք մենք պիտի շարունակենք ունենալ դատավորներ, որոնք Հայաստանին պատահած պրոբլեմների ժամանակ գնալու են և այդ մասին բողոքելու են օտարերկրյա դեսպաններին ինչ-որ խոհանոցներում և վախենալու են այդ մասին հրապարակավ ասել իրենց ժողովրդին կամ կանգնել այդ ճնշումներին, կամ ունենալու ենք այնպիսի դատավորներ, որոնք, չգիտեմ, իրենց պաշտոնի հնարավորություններով ողջ ազգուտակը տեղավորելու են տարբեր տեղեր կամ, չգիտեմ, ինչ-որ ծառայությունների դիմաց միջազգային կազմակերպությունների մանդատ են ստանալու, թե մենք ունենալու ենք մարդիկ, ովքեր կոնկրետ ում մեր միջից ընտրելով մենք վստահ ենք, որ մեզնից մեկն են և մեր նավի վրա են, նույն նավի վրա են և կարող են այդ սահմանադրական արդարադատության ողջ ընթացքը սահմանադրության գերակայությունը ապահովելով պետությունում կայունություն ապահովել, չեմ ասում քաղաքական դաշտում, քաղաքական խնդիրը բացարձակապես սահմանադրական դատանի հետ չի կապված։ Ես կուզեի, որպեսզի այս քննարկումը գնար այս խորությանը, եթե հարցը գնում է հանրակրի, դի քննարկումները գնան այս ուղությամբ, թե չէ, գիտեք, Հրայլ Թոմասյան, գուցե և ոմանց մոտ կլինի այդպիսի տպավորություն, համազեկուցողներն այդպիսի, համազեկուցողների մոտ կարծեմ այդպիսի ակնարկներ կային, բայց կրկին, ես չեմ լսել, որ համազեկուցողները երբևէ Երևանում լինեն, ես չգիտեմ իրենք ում են լսում, որտեղից են վերցրել այդ ինֆորմացիան և ոնց կարող է լինել, չեմ ասում, որ ես իրենց նկատմամբ կասկածներ ունեմ կամ չգիտեմ, բայց ես իրենց այնքան քիչ ուշադրություն եմ դարձնում, ինձ կրկնում եմ, ինձ համար շատ ավելի հետաքրքիր են և շատ ավելի ուշարժան են կոնկրետ դերակատարների դիրքորոշումները այստեղ Հայաստանում, քան միջազգային հարթակներում։ Մենք 10 տարուց ավել այդ միջազգային խողովակներով գնացել և եկել ենք, բայց դա կոնկրետ անհատական իրավունքների ազատությունների պաշտպանության համար և նույնիսկ դրա համար այդ ամենը անարդյունավետ է եղել։ Բոլոր նրանք, որ լսում են, սա պիտի իմանան դա։ Եթե խնդիրները չենք լուծում այստեղ, դուրսը ինչքան էլ հաջողությամբ դրանք կլուծվեն, այդ լուծումները ոչ մի կերպ համեմատելի չի լինելու Հայաստանում ստացած լուծումների հետ, նույնիսկ Հայաստանում ստացած վատ լուծումների հետ։ Շատ հարկեր էր, և հիմա անցնենք մեկ այլ հարցի, մինչև հանրաքվեն հնարավոր են արդյոք այլ զարգացումներ, օրինակ, հանդիմությունը կարող է դիմել սահմանադրական դատարան, դուք այդ ասացիք, և բացի դրանից, անդամների մի մաս ասենք 3-4 կամ չգիտեմ 5 անդամ կարող է հրաժարական տալ, այդ դեպքում ինչ կարող է լինել, ինչ եք կարծում։ Դուք մի քանի սցենարներ մենք առաջացրեցիք, ես եկեք այս սցենարը դատավորների անդամների մասին է խոսքը, ինքը վարչապետը հենց դիմեց սահմանադրական դատարանի անդամներին, հորդորեց նրանց հրաժարական տալ և այս հարցը լուծել, ուրեմն շատ ավելի հեշտ և ինքը պատրաստակամություն հայտնեց, անձամբ ամեն մեկից ներողություն խնդրել, գնալ, հանդիպել և այլն։ Այ ինչ եք կարծում, ինչ կլինի, եթե հրաժարականներ լինեն։ Տեսեք, ես կարծում եմ, որ նրանք ամեն դեպքում որոշումների կայացմանը մասնակցություն չեն կարող ունենալ, որովհետև չունեն նման լիազորություն։ Եթե սահմանադրական դատանի անդամը հրաժարական ներկայացրեց, 213-րդ հոդվածի այն մեկնաբանությունը, որ իրենք են տալիս, ընդունելի է ազգային ժողովի համար և ընդունելի է դատարանակազմական մարմինների համար, բնականաբար այդ դեպքում սահմանադրական դատանի անդամի փոխարեն սահմանադրական դատանի դատավորը ընտրվելու, առաջադրվելու և ընտրվելու տեղ ընթացակարգը կա։ Հանրաքվեն տեղի կունենա, թե տեղի չի ունենա, երբ տեղի կունենա, սրանք քաղաքական որոշումներ են արդեն։ Դուք մի քանի սցենարներ նկարագրեցիք, այսինքն նկատի ունեք մինչև նախագահի կողմից հանրաքվեն նշանակելը մի քանի անդամներսում։
Սրանք քաղաքական մարմինների որոշելու խնդիրներ են, ես չեմ ցանկանում մեկնաբանել։ Եվ այսպեսի մի հարց եմ ուզում տալ պարոն Գրգորյան, միթե այդքան կարևոր է սահմանական դատարանը մեր երկրի համար, օրինակ կան երկրներ, որ չունեն, այսինքն նույն սահմանադրություն չունեն, չունեն ասենք թե ունեն ասենք բարձրագույն, բարձր դատարան, ունեն գերագույն դատարան, ասենք մեզ մոտ էլ նման ասենք հնարավորություններ քննարկվում են, ասենք ստեղծել այդպիսի գերագույն դատարան։ Հիմա դուք ինչ կարող եք ասել, որքանով է մեզ համար կարևոր ընդհանրապես սահմանադրությունը մեր ժողովրդի համար և այդ սահմանադրության պաշտպան մարմինը, սահմանադրական դատարանը։ Ձեր հարցի պատասխանը մի քանի ժամվա ընթացքում էլ չեմ կարող տեղավորել, որպեսզի սպառնալի։ Սահմանադրական դատարանը Հայաստանի սահմանադրական մարմինների համակարգում առաջնային դիրք ունեցողացյալներից մեկն է։ Ես ասացի ընդամենը ժողովրդավարության և սահմանադրական իրավունքների և ազատությունների պաշտպանության ացյան լինելով, ինքը մեծ հաշվով Հայաստանի ինքնիշխանության պաշտպանն է և Հայաստան պետության կայունությունը ապահովող պետական սահմանադրական գլխավոր մարմինն է։ Նայեք, եթե մենք սահմանադրությունը որպես առաջին հերթին արժեքների և երկրորդը ծրագրային նպատակների հավաքածու, մեկնաբանելու վերջնականորեն մեկնաբանելու լիազորությունը սահմանադրական դատարանին է, ասենք արժեքների և համազգային ծրագրային նպատակների և դրանց հասնելու համար նորմերի մեկնաբանողը սահմանադրական դատարանն է։ Այսինքն Հայաստանի պետական արժեբանությունը ձևավորում է հենց սահմանադրական դատարան, վերջին հաշվով մնացած մարմիններն են սրան մասնակցում։ Սահմանադրական դատարանի նմանացյանը ես մի անգամ, երբ որ ազգային ժողովում իմ ընտրության օրը ներկայացնում էի, ես դա նույնացնում էի պետության խղճի հետ։ Դա Հայաստանի պետության խղճն է։ Այսինքն սահմանադրական դատարանի դատավորը միշտ պատմական սահմանադրահիրավական իրողություններին մոտենալով կոնտեքստը պատմական պիտի վերցնես, այսինքն դու լայն պիտի վերցնես, և դա շատ տրամաբանական է։ Գործադիր իշխանությունը մշտապես կենտրոնացած է արդյունքի վրա, ցանկացած գործադիր իշխանության համար առաջնային է արդյունքը, դրա համար օրինակ ամենապրիմիտիվ մոդելը պատմության մեջ հարկահավաքության հարկերի չափը երբեք գործադիրին չի վստահվում, որովհետև նա սահման չունի, անսահման կբարձրացնի։ Օրենսդրի մանդատ ուղղակիորեն կախված է ժողովրդից, բայց օրենսդիրը չի կարող իրականացնել երկարաժամկետ ծրագրեր, իր մանդատը խիստ ժամանակավոր է։ Եվ միայն սահմանադրական դատարանի նման ինստիտուտներն են, որոնք խնդիրներին երկարաժամկետ լուծումներով և խնդիրներին հիմնարար լուծումներ տալու տրամաբանությամբ են առաջնորդվում, մի կողմ թողած իրավաբանական մնացած և արդարադատության մնացած հարցերը։ Եվ այս իմաստով սահմանադրական դատարանը մեծ հաշվով Բաղրամյան 10-ը իշխանության էպիկենտրոններից է Հայաստանի, իհարկե կարևոր։ Ժողովրդավարական երկրներ, որտեղ գործում են դատարանները, որտեղ մեծ վստահություն կա դատարանների նկատմամբ, սահմանադրական դատարանը հազվադեպ է միջամտում դատավարական գործընթացներին, ինչը նշանակում ասենք ունենալ երազանքի դատարան, այսպեսի բառը, այսպեսի եզրույթ է հնչել իշխանության կողմից, այս ինչի մասին է ասում իշխանություն, այսինքն այսպեսի դատարան երազանքի, որ արտահայտի իր շահերը, ինչպես դա միանշանակ չին կարվել այս հայտարարությունը ասենք ընդդիմության կողմից, և նրանք շահարկում են այս, որն է երազանքի դատարանը ըստ ձեզ։ Նախ և առաջ սահմանադրական և դեմոկրատական լեգիտիմության բոլոր պահանջներին համապատասխանող դատարան։ Եվ այս կապակցությամբ սահմանադրական դատարանի ճգնաժամի վերաբերյալ 213-րդ հոդվածի փոփոխության համար հանրակվեյում նման փոփոխություն ընդունվելու դեպքում խնդիրը չի լուծվում միանգամից։ Իշխանությունը հատկապես շատ զգուշ և զգուշավոր պիտի լինի դատավորների ընտրության գործընթացում և ընթացակարգի և թեկնածուների անձերի ընտրության հարցում։
փորձելով բոլոր հնարավոր միջոցներով խուսափել սահմանադրական դատարանը քաղաքականացված դատարանի խարանից ազատելու, որովհետև իսկապես այս գումարման ազգային ժողովը սահմանադրության փոփոխություններ ընդունվելու դեպքում ձևավորելու է սահմանադրական դատարանը, գրեթե ամբողջությամբ ձևավորելու է սահմանադրական բացառությամբ մի դատավորից Հարկ Տիլանյանից։ Սահմանադրական դատարանի էֆեկտիվ գործունեության համար անհրաժեշտ են լինելու ընթացիկ երաշխիքներ, և ես հուսով եմ, որ գործադիր օրենսդիր մարմինների հետ այդ համագործակցության արդյունքում այդ երաշխիքների ապահովման համագործակցության արդյունքում դրանք նույնպես ստացվել են։ Սահմանադրական դատարանի արդյունավետությունը ուղղակիորեն կախված է լինելու նաև աշխատակազմի պրոֆեսիոնալիզմից, իրենց աշխատակազմի մասով հսկայական ալենք, այսինքն նոր մարդկանց ներգրավելու մեծ խնդիր կա դատարանում։ Եվ իհարկե ես չեմ ուզենա մտնել այդ փոխադարձ հրաձգությունների դաշտը, երազանքի դատարան, ոչ երազանքի դատարան, բայց մի բան հստակ է, եթե այս խնդիրը լուծվում է սահմանադրական հանրաքվեով, սահմանադրական դատանը շատ ավելի բարձր դեմոկրատական լեգիտիմություն ունենալու Հայաստան երբևէ ունեցած որևէ դատավորից ավելի ունեցած։ Իհարկե դուք չեք ուզում այս հարցերի մեջ մտնեք, բայց ասում են, թե դուք աշխատավարձ եք ստանում, սակայն աշխատանքի գնաք, բայց նիստերին չեք մասնակցում, այն ինչ կարող եք ասել այդ մասին։ Շատ հաճախ են խոսում, բերվի հիմա վերջի թեման, ամենաշատ շրջանառվող թեման։ Այո, ես նիստերին չեմ մասնակցում, բայց ես աշխատանքի հաճախ եմ ամեն օր, երևի կիրակի օրերից բացի, երբեմն նաև կիրակի օրը, բացառությամբ մի քանի օրվա, որ Հայաստանում չեմ եղել, ես այս ընթացքում և կարևոր է, որ քաղաքացիներն իմանան, շատ են շրջանառվում այդ բոլոր արտոնություններից, ոչ գիտեմ, ծառայողական մեքենայով արտոնը, աշխատավարձից բացի ես ուրիշ ոչինչ չեմ ստանում, բայց կարևոր է, որ խոսեմ նաև այս աշխատավարձի մասին, որովհետև իհարկե վատ եմ զգում այդ մասին խոսել, որտեղ դա շատ պարզ պիտի լիներ, ինչի աշխատավարձ ստանում, նիստերին չի մասնակցում եւ այլն։ Նախ դա ես եմ որոշում, և ես այդ որոշումը հիմնել եմ հետեւյալի վրա. Հայաստանի քաղաքացին ավելի անվտանգ իրան չի զգա, երբ սահմանադրական դատարանի դատավորը ապրի առանց աշխատավարձի, նույնիսկ նիստերին չմասնակցելու, և շատ ավելի անհանգստացած պիտի լինի, թե ինչով է ապրում դատավորը և իր ընտանիքը։ Ես իմ ժամանակից որևէ րոպե անիմաստ չեմ ծախսել այս ողջ ընթացքում, սա որպեսզի նաև քաղաքացիներն իմանան, և այս ընթացքում ես ամենայն դեպս իմ պատկերացման, այսպես նոր հարցում եք, երազանքի դատարան, երազանքի դատարանի ներքին ողջ համակարգը կարգավորող ներքին փաստաթղթերը, փաստաթղթերի կազմման, սահմանադրական դատարան, սահմանադրական օրենքի անհրաժեշտ փոփոխությունների վերաբերյալ հիմնավորումներն եմ շարադրել նոր ժամանող դատավորների կամ որ կլինի իրենց հետ դրանք քննարկելու համար, և բնականաբար ազգային ժողովի ուշադրությունը բոլոր հանգամանքների վրա դարձնելու համար, որովհետև իմ խորին համաձայնությամբ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի գործունեությունը կարգավորող նորմերը բացարձակապես որևէ աղերս չունեն ժողովրդավարական պետության սահմանադրական դատարանի հետ, դա մոտավորապես նույն մոդելի դատարանն է, ինչը գործել է անցած 20 տարիների ընթացքում, մարդ դատարան, մարդ, այսպես, չգիտեմ, Էսինչ Էսինչյանի անվան գրեթե դատարան, դա իսպար պիտի վերացվի, ես ազգային ժողովում իմ ծրագիրը ներկայացնելուց ասել եմ, որ իմ պատկերացումները սահմանադրական դատարանի վերաբերյալ հետևյալն են. Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարան ամենաբարձր պաշտոնյան պետք է լինի սահմանադրական դատարանի դատավորը, և խորհրդանշորեն սահմանադրական դատարանի նախագահը չի կարող ստանալ հավասար աշխատավարձ ինչ դատավորը, այսինքն պիտի ստանա որոշ, թեկուզև խորհրդանշական չափով ցածր աշխատավարձ, քան Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի դատավորը,
որովհետև դատարանի նախագահը իր աշխատաժամանակի որոշ մասը օգտագործում է ներկայացուցչական եւ վարչական գործառույթներ իրականացնելու համար, որը ոչ մի դեպքում չի կարող վճարվել ավելի թանկ, քան դատավորի պրոֆեսիոնալ աշխատանքն է։ Եվ դատարանի նախագահը չպետք է ունենա որևէ դատավարական կամ որևէ այլ լիազորություն ավել, քան սովորական դատավորը, իսկ գործերով նախագահություն եւ գործերի վարումը առհասարակ պետք է հանձնվի զեկուցող դատավորներին, այն դատավորներին, որոնք պատասխանատու են գործի ընթացակարգային ուսումնասիրությունը եւ մնացած ամեն ինչի համար։ Եվ սրանից բացի դատավորները պիտի ունենան իրենց առանձին աշխատակազմերը, դեկուս եւ փոքր, բայց դատավորների ինքնավարությունը պետք է երաշխավորված լինի նաեւ պրոֆեսիոնալ անձնակազմի իրենց կողմից ունեցած առանձին ավտոնոմ ազդեցությամբ։ Եվ այնտեղ բազմաթիվ բաներ կան, ես չեմ ցանկանում մատնել։ Մոդելը, որը գործում է մինչև այսօր, ավտորիտար պետության սահմանադրական դատարանը, վերցնել սելեկտիվ զանգել դատարանի նախագահին, լուծել խնդիրներ։ Մեծ, շատ մեծ դեր ունի։ Այս պայմանագրությամբ, իհարկե, վարչական ողջ համակարգի տնորինման միջոցով նա կոնկրետ սահմանադրական դատարանի անդամների նկատմամբ բավականին ազդեցություն ունի, եւ հեքիաթներ են, որ ոչ մի ազդեցություն չկա, ոչ մի բան չկա։ Դա ավանդաբար եղել է եւ շարունակում է լինել ավելի հստակ լինի որոշումների հարցում։ Մեծ մասը։ Ես այդպես չեմ ասի, ինչ ուզի, այդպես է կլինի, ազդեցությունը տարբեր խողովակներ ունի, ես չեմ ուզում դրա մեջ խորանալ, եւ եթե ժամանակի ընթացքում այդ ամենը չերես դուրս գա, բայց մի բան հստակ է, սահմանադրական դատարանի մոդելը, որ այսօր գործում է, ստանդարտ օթարական պատասխան։ Այս արդյունքը բան ասացիք, հիմա դուք նույնիսկ առաջարկում եք նախագահին սահմանադրական դատարանի ավելի պակաս աշխատավարձ, խորհրդանշորեն պիտի ավելի պակաս ստանա, որպես կան նաև այսպիսի մասը դատավորի աշխատանք չի։ Այսպիսի ընդհանրություններ կան, որ դուք ցանկանայիք լինել նախագահ սահմանադրական դատարանի ընդդումներ կան այդպես։ Հիմա ավելի ցածր աշխատավարձով ցանկանաք լինել սահմանական դատարանի նախագահ։ Դարձնել բարձրաբան ենք նայեք, ոչ թե ենթադրություններ կամ կասկածներ կան, այսպիսի պնդումներ կան, եւ նույնիսկ մարդիկ կան, որոնք ասենք կենցաղային ստախոսության մակարդակի իջնելով, տաղավարից տաղավար սավառնելով սկսում են պատմել, որ այդիկ ցակամը դառնալ սահմանադրական դատարանի նախագահ, կլասիկ էքստրասենսերի կարգավիճակ են ձեռք բերել։ Ես իմ ազգային ժողովում մնացած ծրագրի ներկայացման ընթացքում ասել եմ, որ իմ նպատակն է հասնել նրան, որ սահմանադրական դատարանում ամենաբարձր պաշտոնը լինի դատավորի պաշտոնը։ Սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնը շատ պարտավորեցնող եւ շատ պատվաբեր պաշտոն։ Ամենապարտավորեցնող եւ ամենապատվաբեր պաշտոնը ցանկացած իրավաբանի համար մեր երկրում։ Ես ոչ մի ցանկություն չունեմ սահմանադրական դատարանի նախագահ լինելու, տարբեր պատճառներով։ Նախ, որովհետև ես կուզենայի շատ մեծ կշիռ տալ այն հանգամանքին, որ շատ մեծ կշիռ տալ դատավորի պաշտոնին, ինքս հրաժարվելով երբևէ առաջադրվել եւ ընտրվել սահմանադրական դատարանի դեպքում։ Երկրորդը, կա մի շատ կարևոր հանգամանք եւ այսօր հանգեցության կա եւս մի շատ կարևոր հանգամանք։ Եվ վարչապետ Փաշինյանը, եւ ազգային ժողովի նախագահ Արադ Միրզյանը, եւ տարբեր մի քանի քաղաքական գործիչներ եւ բարձրաստիճան պաշտոնյաներ իմ ընկերներն են եղել։ Եղել, ես նկատում եմ իմ երթումից հետո, մեր մեջ անձնական որևէ լարվածություն չկա, բայց մեր երթումներից հետո մենք այլևս ամեն մեկս մեր պաշտոնին ենք ավելի ենթակա, քան մեր անձնական կապերին։ Եվ սա հանրորեն հայտնի է, եւ բնականաբար մարդիկ իրավունք կունենան կարծելու, որ վարչապետ Փաշինյանի վարչապետության օրոք իմ դատարանի նախագահ ընտրվելիս նույն տրադիցիան շարունակվում, ինչպես նախկինում էր նախագահ Տեր-Պետրոսյանի ժամանակ փոխնախագահի վարչապետ Գագիկ Հարությունյանը, Սերժ Սարգսյանի ադմինիստրացիայի ժամանակ նույն քաղաքական թիմից Հրայր Սարգսյան։ Ես այականորեն ստվերելու եմ դատարանի հեղինակությունը, ես չեմ ուզում դրա հետ կապ ունենալ, ես չի ուզենա, որպեսզի դատարանի հեղինակությունը ստվերվեր այդպես։ Բայց եվ կա նաև մի շատ այլ կարևոր հանգամանք։ Ես ասացի, որ սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնը շատ պարտավորեցնող եւ շատ բարձր պատիվ դիտող սա յուրաքանչյուր մեկի համար։
յուրաքանչյուր իրավաբանի համար, բայց իրականում ես համար ես բավարարված եմ իմ ունեցած դիտխոսով, ես իրականում իմ ունեցած դիտխոսը շատ ավելի բարձր եմ համարում, քան ես ուզում եմ մնալ, որ քաղաքացիների կողմից բացարձակ լեգիտիմությամբ ընտրված պարլամենտի կողմից ընտրված առաջին դատավորն եմ, ես դրանից ավել չեմ պատկերացնում ավելի բարձր դիտխոս, և ես դա ամեն կերպ օգտագործելու եմ այդպիսի դատարան ունենալու համար, իսկ դատարանի նախագահ կներեք, ես չեմ բացառում, որ այսօր դեռ իրավաբանների շրջանում, նույնիսկ դատական պաշտոններ զբաղեցնողների շրջանում կան այդպիսի ընկալումներ, թե մեկը նույնիսկ վերջերս հայտարարած, որ դատական իշխանության ղեկավարը սահմանադրական դատարանի ճգնաժամի լուծումը արժեբանական խաչմերուկում ընտրություն կատարելու պես բանը, սա արժեբանության պրոբլեմա, սա իրավական գիտելիքների պակասի խնդիր չի, որ մարդը ասում է, ես դատական իշխանության ղեկավար եմ կամ ես դատարանի ղեկավար եմ, դատավոր և ղեկավար բառերը իրար հետ բացարձակապես անհամատեղելի հասկացություններ են, և ես լինելու եմ դատավորը, որ ցանկացած մեկի մտքով որ անցավ ինքն իրեն ղեկավար կարգել որևէ դատարանի կամ դատավորի կամ դատական իշխանության ճյուղել, հաստատ հանգիստ կյանք չի ունենալու։ Շատ շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, հրաշալի հարցերից։